Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Ինչ փոփոխություններ են տեղի ունենալու։ Եվ նաև իրենք պետք է հասկանան եւ վստահ են, որ հասկանում են, որ Փաշյան Նիկոլը Հայաստանի Հանրապետությունում բացարձակապես իշխանություն չունի։ Չունի այս մարդը Հայաստանի Հանրապետությունում իշխանություն, ունի որոշակի ազդեցություն։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքագիտական առումով այսօր բացարձակ անարխիա է։ Կան որոշակի ազդեցություն ունեցող որոշակի խմբեր։ Եվ այն, որ Փաշյան Նիկոլը դեռ ունի հնարավորություն միջազգային ասպարեզում ժողովրդին ներկայացնելու, դա չի նշանակում, որ ինքը այստեղ ունի իշխանություն։ Այն, որ ինքը դուրս է գալիս ազգային ժողովի ամբիոն եւ իրեն այդպես հիմարի պես է պահում, դա խոսում է իր իշխանություն չունենալու մասին, իր թուրության մասին է խոսում։ Երբ որ դուրս է գալիս, ասում է, հիմա բան կանեմ, հա, ասում է, ուրիշ բան եմ թափտալու։ Պատկերացնում եք, հարևան երկրի ղեկավարը հրապարակայնորեն ասում է, որ ես այլևս Փաշյան Նիկոլին չեմ վիրավորել։ Ասում է, որովհետև իմ կինը, հիշում եք, չէ՞, ինչ էր ասում։ Ինչեր էր ասում։ Հետո ասաց, ես այլևս սրան չեմ վիրավորել, որովհետև ասում է բանը, ինչ էր կնոջ անունը։ Մեհրիբան Ալիևան ասում է, ինձ խնդրել է, որպեսզի ես սրան չվիրավորեմ։ Իմ ունեցած տեղեկություններով, իշխանով որ ես գիտեմ, Մեհրիբան Ալիևային էլ խնդրել է իր կողմից Աննա Հակոբյան։ Այսինքն, Աննա Հակոբյանը, պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ, ինչքան ես գիտեմ, այսպես ասած, օդում կախված լուրերով, ԿՊ-ից եկած լուրերով, Աննա Հակոբյանը, Աննա Հակոբյանը, իհարկե, Աննա Հակոբյանը խնդրում է Մեհրիբան Ալիևային, որպեսի մարդուն չվիրավորեն, Մեհրիբան Ալիևան խնդրում է Իլհամ Ալիևին, որպեսի Նիկոլին չվիրավորեն, այսինքն այս մարդը դիտես գետին մտնել դեսա, գետինը պիտի բացվի, դու պետք է մտնես մեջ, ու այդքանից հետո, այս մարդը ուզում է տղա երևալ ազգային ժողովի ամբիոնում, ուզում է տղա երևալ, ասում է ես